Ինչ կբերի վարչապետ Փաշինյանի առաջարկած տնտեսական հեղափոխությունը, սա հասկանալու համար սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը նախ պարզաբանեց. Իրերը պետք է իրենց անուններով կոչել։ Հայաստանում հեղափոխություն չի եղել, այն էլ տնտեսական։ Երկրում ոլորտային փոփոխություն չկա, ուրեմն ապրիլին կատարվածը հեղաշրջում էր։ Մեր մոտ բարեկիրթ մարդկային դեմքով սոցիալիստական էությամբ կապիտալիզմ չի ձևավորվում։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը չի վստահում Փաշինյանի թիմին, պնդում է, նրանց գործելավոճը միջազգային ներդրողներին ստիպում է հետ քաշվել Հայաստանից։ Երբ որ արդարադատության համակարգը բռնաբարվում է, երբ որ փաստաբանների ինստիտուտի վրա ճնշում է գնում և զոմբիների միջոցով և արդեն փորձում են օրենսդրական ձևով գնալ, այդ դեպքում իրավական պետություն չի կարող լինել, իսկ ոչ իրավական պետության մեջ չի կարող լինել տնտեսական բարեփոխում։ Իմ քայլը Դաշինքից Հովիկ Աղազարյանը անդրադարձավ կոռուպցիոն ռիսկերին։ Երկրում փոփոխություն կա, վերևի օղակները արդար են աշխատում։ Փոխմարտմետներից եւ վեր օղակներում կոռուպցիոն որևէ ռիսկ մենք չունենք, որովհետև քաղաքական թիմն է այսօր իշխանության։ Քաղաքական թիմը Արամ Հարությունյանի կարծիքով պրոֆեսիոնալ չէ, նրանք պարզապես մարդիկ են, ովքեր քայլել են Նիկոլ Փաշինյանի հետ։ Մարդիկ է գլցրել ցուցակ, որով ասում են մենք ակցիա ենք արել։ Ինչ ակցիա եք արել։ Հասցրել եք վարկաբեկեք եկեղեցին, հասցրել եք վարկաբեկեք բանակը, հասցրել եք գիտնականը հեչ բանա դարձել ձեր համար։ Հովիկ Աղազարյանը պատասխանելու փոխարեն փորձեց նետել մեր հեռուստալիքի բարձրախոսը։ Ավելի ուշ պարզաբանեց, որ դա հատուկ վերաբերմունք չէր 5-րդ ալիքին, այլ պարզապես շատ էր զայրացած։ Ուրիշ չեմ նկատել, որ դա 5-րդ ալիքի միկրոֆոնն է։ Լիլիթ Խալաթյան, Ջուլիա Մարկարյան, Հայլուր։